մասին խոսեի։ Հասուս, թե չաուներ թափվելու։ Արամ, ես քո համար շատ եմ անհանգստանում։ Պետք է իմ համար անհանգստանալ։ Ես ավելի շատ հիմա հորս մասին եմ անհանգստանում։ Ինքը ամեն գնով մեզ ուզում է երկրից դուրս հանի, բայց ես այդ քայլին գնացողը չեմ։ Իսկ կարող ամեն դեպքում տենց ավելի ճիշտ լինի։ Մերի չի կարա տենց ճիշտ լինի։ Մենք մի ընտանիք ենք, իսկ ընտանիքում խնդիրները միահամուռ ձևով են լուծվում։ Ընտանիքը դրանով է ընտանիք։ Հա, հասկանում եմ, ուղղակի իմ դրության մեջ էլ կարելի է մտնել։ Ես մտնում եմ քո դրության մեջ։ Ու դրա համար ուզում եմ քեզ մի որոշ ժամանակով երկրից դուրս հանեմ։ Արամ, ես նորություն ունեմ։ Ու իմ նորությունն է, որ ինձ դարձրել է մի քիչ անհանգիստ ու մի քիչ էլ վախկոտ։ Ես աղի եմ։ Լուրջ ես խոսում։ Արամ, ո՞ւր։ Ոնց ես, լավ ես։ Լավ եմ, հա, լավ եմ։ Երեք եմ իմացել։ Չգիտեմ։ Պապան շատ կուրախում է։ Ձեզ ատենց թվում։ Ես ասեցի, որ սոսի հետ կապված չի։ Ուղղակի ես ինձ վատ էի զգում։ Բաբա, բայց մինչև ձեր հանդիպումը դու քեզ լավ էիր զգում։ Եթե ինչ։ Մարդ եմ, չէ կարող եմ, չէ միանգամից վատանալ։ Ված գալ ինձ։ Չգիտեմ։ Ստեղ ուրիշ բան կա։ Անգելինա, դու չես հասկանում ինչ եմ ասում։ Էլի սկսում ես ինձ հունից հանել։ Ինչ ա եղել։ Պապ ջան, ոչ մի բան, ուղղակի շատ անհանգիստ է, ուզում եմ իմանալ ինչ ա եղել։ Աղջիկ ջան, ոչ մի բան, ոչ մի բան, ոչ մի բան։ Մի անգամ էլ ասեմ։ Ուղղակի Անգելինայի իմ տուն գալը շատ տարօրինակ էր։ Ուզում էի հասկանալ ինչ ա եղել։ Դրա համար եմ հիմա այստեղ։ Չեմ ուզում դրա պատճառով դուք իրար հետ հիմա վիճեք։ Չէ, վիճելու բան չկա։ Դու երբ իջար հիվանդանոցից, ես ինձ մի քիչ վատ էի զգում։ Դեսիտս արագ էր խփում։ Սրտի հետ խնդիրներ ունեմ։ Ընդհանրապես դու եկար, հանդիպեցինք, խոսեցինք, բարկացած էր, գնացիր։ Իմ ինքնազգացողությունը դրա հետ ինչ կապ ունի։ Լավ, հասկացա։ Մնում Անգելինա հասկանա։ Դե նոյի մայից հետո մի քիչ անկառավարելի է դարձել։ Աղջիկաս փոխարեն քեզանից ներողություն եմ խնդրում, որ անհանգստացրել է, դու էլ ստիպված եկել ես մեր տուն։ Խնդիր չկա։ Կարևորը ամեն ինչ կարգին է, ինձ կներեք։ Բարի գիշեր։ Միգուցե սուրճ։ Չէ, շնորհակալ եմ։ Ուշ է արդեն։ Հաջողություն։ Հաջողություն։ Ինչ ես տենց նայում, մամ։ Հեսա որ հերդ հետ գա, այդ ժամանակ կասեմ, որ գա կռիվանի։ Ես կռիվանելու հավես չունեմ, գնում եմ իմ սենյակ։ Որ գնաց։ Լավ, վերջացրա, այս գիշերվա կեսին պետք չի կռիվանել։ Անելու եմ, չպաշտպանես, կերավ կյանքաս, կերավ։ Լավ էլ Հա, դու ինչ էիր կանգնած, տենց տխուր։ Լավ կլիներ մի հատ լացեիր։ Մի հատ հեռախոսը մի կողմ դիր։ Պապ, ինչ ես ուզում ինձնից, թող հանգիստ նստեմ էլի։ Չհասկացա։ Տեսար ինչին բերեցին քո չմտածված քայլերը։ Ինչի բերեցին, ընդամենը եկել էր հարցեր տալիս։ Ախր ինչի պիտի այն մարդը գա ինձ հարցեր տա։ Ախր սոսը ով է, որ իրան տեսնելիս պիտի վատանամ, հա։ Կարաս բացատրես։ Ավակ խնդրում եմ, արի իջնենք ներքև, էլի։ Դու սոս մնա։ Ոչ մեկն է սոսը, պապ, լավ է սենց։ Դե ոչ մեկ է, ինչ ես գնացել նրանց տուն։ Ինչի պիտի գա ասի, քո աղջկա գալը մեր տուն շատ տարօրինակ էր, եկել եմ հասկանամ ինչ ա եղել։ Ախր ոչ մի բան էլ չի եղել։ Ուղղակի աղջիկս խնդիր ա ման գալիս, որ գլխով մեջը ընկնի։ Հոր ասածների վրա թե կած ունի։ Անում է այն ինչի իրանա հարմար։ Պապ, կարամ հասկանեմ, ինչ ես սենց ծայրահեղացնում։ Դու լավ եմ անում։ Չհասկացա այս դուրը պիտի վրատ փակեմ անպայման, հա, որ չգնաս մարդկանց հետ չեղած հարցեր պարզաբանելու։
Քայդարում ենք ապրում, չհասկացա։ Չնայած քո դեպքում դուրը չի օգնի։ Դու պատուհանից էլ ես ելում ուտանում։ Վերջ տվեք, խնդրում եմ։ Վերջ տվեք։ Նայ աղջիկս, վերջին անգամ եմ քեզ զգուշացնում։ Վերջ տուր այդ քո ինքնագլուխ քայլերին։ Վերջ տուր հիմարություններիդ։ Հոգնեցի, արդեն հոգնեց քեզ նույն բանը բացատրելով։ Ինչ։ Ջղայնացած ես թե ինձ ատվում։ Սպասում եմ։ Ինչի։ Դավիթը ուր է։ Գնա։ Քեզ եմ հարցնում, ուր է Դավիթը։ Ես էլ ասում եմ գնա։ Հենրի երեխեն որտեղ է։ Դու իրավունք չունես այս տուն մտնելու։ Դու իրավունք չունես երեխուն տեսնելու։ Գնա այս տնից, քանի դեռ ինքս ինձ տիրապետում եմ։ Ես եկել եմ երեխուն տանեմ։ Ինձ քեզնից ուրիշ ոչ մի բան պետք չի։ Վերջի անգամ եմ ասում, դու քո ոտով գնաս տեղից։ Երեխուն կվերցնեմ ու կգնամ։ Այսինքն քայլ առ քայլ գնաս տեղից։ Ես մեղավոր չեմ։ Ինչի ոչ մեկը չեք ուզում ինձ լսեք։ Գնա իմ կյանքից։ Չեմ ուզում քեզ կպնեմ, մի ստիպի որ քեզ կպնեմ, գնա իմ կյանքից։ Ջնջի քեզ իմ հիշողություններից չեմ ուզում, ընդհանրապես նայեմ աչքերիդ մեջ։ Գնա այս տնից, հասկացար, ոտը տեսնան այլևս չտեսնեմ։ Դու ես երեխուն չես տեսնելու, այդ ես եմ քեզ խոստանում։ Հասկացար։ Այսինքն չեմ տեսնելու։ Մի կողմանցի։ Ինչ եք ձեներդ գլուխներդ գցել։ Ես առանց երեխու չեմ գնալու մի կողմանցի։ Ես ուզում եմ երեխուն տանեմ։ Մի վարկյան։ Ուզում եմ մի ամբողջ բանակ դիմացս կանգնած լինի, ես պիտի երեխուն տանեմ։ Մեկին կորցրիր, դիմացար։ Ոչինչ։ Շարունակեցիր կյանքդ ապրել։ Այս մեկին էլ կդիմանաս։ Միքայել, բացի դուրը։ Միքայել, դուրը բաց։ Այդ տղա։ Հենրի, գնալի բանալի կտիպեր։ Տնստեր ես որ ինչ այդ ագենա բանալի բեր տնեմ, ոնց եք դուրը բացում։ Միքո, բացի դուրը։ Հենրի, օգնի, խնդրում եմ։
երեխան քո համար խաղալիք չի։ Հերիք ամեն անգամ նույն բանը անես։ Ես քեզնից զզվում եմ։ Մոռացի ես տան ճանապարհն էլ երախուն էլ։ Ասում էիր երթվի երախու անունով։ Երթվում եմ Դավիթիս անունով, քանի ես կամ տառապելու ես։ Երազելու ես մեռնես, որ չտանջվես։ Ես քո նմանին հիմք վերցնեմ։ Ընտանիք կազմեմ, որ դու հիմնահատակ ամեն ինչ քանդես։ Ես քեզ ամոթից փրկեմ, որ դու նորից գաս մտնես իմ տուն։ Չի լինելու։ Միքայել, ես մեղավոր չեմ։ Իմ կյանք մտնելը արդեն հերիք է։ Մնացածը դրա հետևանքն է։ Ես չեմ թողնելու, որ դու հանգիստ ապրես։ Երազելու ես հանգիստ ապրելու մասին, երազելու ես գլուխդ հանգիստ դնես բարձին։ Բայց երազիդ եմ գալու։ Ու չեմ թողնելու, որ հանգիստ քնես, իմ տանջանքների չափը քո համար երազանք է դառնալու։ Հենց ես ցավից ոռնալու, որ կոկորտդ պայթի։ Երթվում եմ Դավիթիս անունով։ Ինձ դավաճանողը չի ապրելու։ Երբ որ ամեն ինչ բարձվի, դու ափսոսելու ես այս խոսքերիդ համար, բայց արդեն ուշ կլինի։ Ավելի լավ է քեզ միտեղ կորցրու էլի։ Ու ոնց ես այսքանից հետո քո երեխեքի աչքերին նայելու։ Միքայել! Ես ուզում եմ երեխուն տանեմ, Միքայել! Հենրի, խնդրում եմ քեզ, գոնե դու ինձ այս վիճակում մենակ մի թող։ Ես ուզում եմ Դավիթին տանեմ, Հենրի։ Բացի դուռը։ Միքայել, խնդրում եմ ինձ տուր երեխուն։ Խնդրում եմ քեզ։ Խնդրում եմ քեզ։ Դռանը ոչ մեկ մոտ չգնա։ Դուրը ոչ մեկ թող չբացի։ Հասկացար։ Ինչ ա եղել արա։ Ինչ ա եղել այդ տղա։ Հենրի, մեղ կա, բացի դուռը։ Սուս մնա։ Դուք սատանա եք, ես ինչ եք անում։ Ձայնդ կտրի։ Այդ ալեմ հատ ասի դենամ ինչ աղել։ Սա չես բարել կեզ երկրեք։ Ո գնա քանի ելա։ Ասա դենամ ինչ կա։ Պապ խնդրում եմ ախոր տեսել։ Որը դու զեզ մցերեցիք պապ, ինչ պապարա։ Ասա բան հասկանամ։ Դե ինչ հասկանաս։ Հենրին մտել տեսել է, որ Աննան ու Սոսը համբուրվում են։ Ուրիշ բան չէ էլ սպասի։
Գիտես որ հեսա ճիշտ է։ Ես ուզում եմ երեխուս անեմ, Միքայել։ Սիրտս չի դիմանում։ Խնդրում եմ քեզ գոնե դու ինձ ես վիճակում մենակ մի թող։ Գնա վերև պարկի քնի։ Ես ուզում եմ Դավիթին տանեմ Հենրի։ Հենրի, տղետ, խնդրում եմ քեզ, իմ տղա, բացի դուրը, խնդրում եմ քեզ։ Լավ մարդ ինչքան պետք է տականք, ինչքան լկտի, ինչքան անբարոյական պիտի լինի, որ քրոջ ամուսնու հետ լեզուս էլ չի պտտվում ասեմ։ Վերջ դուր աղջիկ ջան, փոխարենը լսես Աննան ինչ ասում, հիստերիկի նման հարձակվել ես վրան։ Լավ եմ անում, հլը գոհ եղեք, որ մազերը հատ առ հատ չպոկեցի, ոնց եմ զզվում ես այդ սրտի դեմքով անբարոյականից։ Հանդարտվիր։ Հերիք է ինձ ուղղություն ցույց տաս, ժամանակին դրան հանդարտեցնեիր, որ քրոջ ամուսնու գիրկը չհայտնվեր։ Լիլիթ վերջ դուր։ Հիմա էլ դու։ Հա, հիմա էլ ես, գիշերվա կեսին ձենդ գլուխդ գցել ես, որ ինչ։ Ինչի պապ ջան, ամաչում ես հարևանները կլսեն, իսկ չես ամաչում, որ մի աղջիկդ մյուս աղջիկատ ամուսնու հետ կայծեր է անում։ Այդ արդեն օրինաչափ է, հա։ Մի հատ էլ եմ ասում, սոս մնա։ Չես ընդհանրապես ինչի եմ ձեզ հետ խոսում։ Մեկ Աննան ինչ էլ անի, Լիլիթն է միշտ մեղավոր։ Հրաշք ընտանի, քո զոռով չի։ Հրաշք։ Հենրի, տղես, խնդրում եմ քեզ գոնե դու խղճա ինձ։ Ինչի չես ուզում ինձ լսես, ինչի չես ուզում ինձ հավատաս։ Հենրի, տղես գոնե դու ինձ մենակ մի թող, ինչի չես հավատում ինձ։ Ասեցիր Աննա ինչը վնասես։ Ես խոսքից տերն եմ։ Ավակ վերկած գնանք հանգիստ խոսահետը։ Ինքը հանգիստ խոսքը չի հասկանում։ Դու էլ քեզ կառավարել սովորի։ Հա, լուրջ, ուղղություն տվողից նայեք։ Նենց ես անում հիասթափվի մեզանից։ Թող հիասթափվում է, թող հիասթափվի։ Ինչ ես խոսում։ Մտածում ես ինչ ես խոսում։ Դու գիտես չէ, որ ես ամեն ինչի պատրաստ եմ, որ երեխես կողքս մնա։ Իսկ դու ինչ ես անում։ Նես շանես, որ
Քեզնից էլ վերջնականապես հիասթափվեմ։ Վիկա։ Ինչ։ Ասում եմ վեր կաց գնանք խոսի հետը։ Չեմ գալիս։ Գալիս ես։ Չեմ գալիս։ Խնդրում եմ ավակ։ Վեր կաց։ Խնդրեմ։ Էս աղջկան պատկերը։ Դուրը թողած պատուանովա ներս ու դուրս անում։ Էս եկելի։ Հանգիստ նստել ես, շարժվի տեղիցդ մի բան արա։ Ինչ ես ուզում։ Սպիտակ դրոշակն առնեմ, խաղաղություն պահանջեմ, հա անետ։ Հա ինչի՞ չէ։ Աղջիկներդ երկու ֆրոնտով պատերազմ են գնացել։ Ահա, դու քիչ-քիչ երրորդ ճակատը բացի։ Ոնց չլինի, դրա կարիքը կզգացվի։ Ցինիկ։ Ինչ ես ուզում ինձնից անետ։ Ուզում եմ որ տեղիցդ շարժվես, մի բան անես, հայրես։ Ես իմ ձեռքերը լվացել եմ։ Դու թիկունքը ամուր պահի անետ ջան։ Բոլես ինչ է եղել։ Կներեք Աննա Բագրատովնա, ուղղակի ուրիշ տեղ չունեմ գնալու։ Դե պատմի տեսնեմ, ինչ է եղել։ Մերոնց հետ եմ կռվել ու տնից դուրս եմ եկել։ Բայց ինչի համար։ Սոսն էր եկել մեր տուն։ Սոսը։ Հա, այն օրը, որ Հենրին հիվանդանոցում էր, պապային խնդրեցի, որ ինձ տանի հիվանդանոց։ Երբ որ բարձրացա հիվանդասենյակ, Սոսը այնտեղ էր ու ձեռքերը դրել էր Հենրիի պարանոցին։ Հենց ես ներս մտա, ինքը հետ քաշվեց։ Աստված իմ բալես, բա ինչի շուտ չէիր ասում ինձ։ Աննա Բագրատովնա չէր հարմարվում, անընդհատ ինչ-որ դեպքեր էր լինում ու մեր հանդիպումը չէր ստացվում։ Այսօր ենք մենք հասել, բա տնեցիների հետ ինչի ես կռվել։ Այդ նույն օրն իջա ներքև, որ պապայի հետ արդեն տուն գնանք, զգացի, որ լավ չի։ Քանի անգամ հարցրեցի, ասեցի ինչ ա եղել, ասեց ոչ մի բան։ Հետո իմացա, որ Սոսի հետ են խոսացել, դրա համար է սկսել իրան վատ զգալ։ Բայց մտածում եմ Սոսի հետ կապված ինչ պետք է լինի, որ պապան նյարդայնանա կամ վատ զգա իրան։ Որոշեցի գնամ Սոսենց տուն ու երբ որ գնացի, որ պարզաբանեմ, եկան Սոսին առևանգեցին ու տարան։ Իսկ այսօր արդեն Սոսն եկել էր մեր տուն, որ այս ամեն ինչը պարզաբանենք ու պապան ավելի նյարդայնացավ ու մենք կռիվ արեցինք։ Բալես դու ինձ վաղուց պետք է այս պատմած լինի, երկուն է զանգեիր հեռախոսով պատմեիր։ Ես եկա աշխատասենյակ, որ խոսանք, բայց դուք ձեզ շատ վատ եք զգում։ Հետո Հենրին էլ եկավ, հասկացա, որ մի բան են չի, էլ չշարունակեցի։ Սոսը իմ տուն էլ էր եկել։ Ասաց, որ պիտի միասին երկրից գնանք, հետո էլ անհարմար եմ զգում, որ քո հետ հիմա այս թեմայից խոսում եմ մի խոսքով։ Իմ կամքին հակառակ համբուրեց ինձ։ Այդ պահին Հենրին եկավ ու ամեն ինչ տեսավ։ Ոնց կարելի է տենց բան անել։ Փաստորեն դրա պատճառով, հա, Հենրին չի ուզում ձեզ լսի ու հասկանա։ Հա, բալես, հենց դրա համար։
Անկեղծ ասած, ես արդեն Մերիի համարել եմ վախենում, որ ինքը այդ մարդու հետ նույն տան մեջ է ապրում։ Իմ ճանաչած Սոսից հիմա ոչինչ չի մնացել։ Այն ժամանակ Սոսը այնքան բարի էր։ Իր մեջ այնքան խղճահարություն, այնքան սրտացավություն, այնքան կարեկցանք կար բոլորի հանդեպ։ Ես հիմա նայում եմ իրան ու ինձ թվում է երբեք չեմ ճանաչել այդ մարդուն։ Չեմ ուզում ձեզ այս վիճակում տեսնեմ, այսքան կոտրված։ Ինձ ամենաշատը Հենրիի վերաբերմունքն է սպանում, ես իր արհամարանքին չեմ կարողանում դիմանալ։ Միքայելն էլ երեխուն վերցրել տարել է ու չի թողնում տեսնեմ, ես չգիտեմ ինչ անեմ, չգիտեմ ումից օգնություն խնդրեմ։ Աննա Բագրատովնա, կուզեք ես Հենրիին զանգեմ։ Հենրի, տղես գոնե դու ինձ մենակ մի թող։ Ինչի չես հավատում ինձ։ Ասեցիր Աննա ինչը վնասես։ Ես խոսքից տերն աղա։ Անգել։ Հենրի, ոնց ես։ Որ դու զանգել ես, արդեն լավ եմ, դու քեզնից ասա։ Հենրի, ես տնից գնացել եմ։ Ոնց թե։ Հա, ու հիմա էլ Աննա Բագրատովնայի տանն եմ։ Ինչ ա եղել։ Կարաս կաստա խոսանք։ Չէ, հեռախոսով ասա։ Խնդրում եմ էլի Հենրի արի։ Համել Աննա Բագրատովնայի հետ էլ կխոսաս։ Դե բա ասա դրա համար ես ինձ զանգել։ Ժամին նայել ես անգել, ինչի համար ես այս ժամին տնից դուրս եկել։ Հենրի, շատ եմ խնդրում, հա արի։ Անգել, ես երեխա չեմ, մի արա։ Լավ, եթե չես գալիս, ես էլ մենակ տուն կգնամ, դու գիտես։ Միքայել, ես մեղավոր չեմ։ Երթվում եմ Դավիթիս անունով։ Ինձ դավաճանողը չի ապրելու։ Երբ որ ամեն ինչ բարձվի, դու ափսոսելու ես այս խոսքերիդ համար, բայց արդեն ուշ կլինի։ Ավելի լավ է քեզ միտեղ կորցրու էլի։
Ու ոնց ես այսքանից հետո քո երեխեքի աչքերին նայելու։ Միքայել! Ես ուզում եմ երեխուն տանեմ, Միքայել! Չայ կոտրվել չկա, շատ լավ եմ որել։ Հա Հենրի։ Իչի։ Չէ Հենրի, չեմ կարա, դու բարձրացի, հա, ինձ այնքան էլ լավ չեմ զգում, օգնի իրար հետ կիջնենք։ Հա, դե ձեռ ես առնում անգել։ Չէ, ուղղակի խնդրում եմ, որ վերև գաս։ Չէ, դու ուղղակի ինձ գժի տեղ դրած ուզում ես բերես այդ տուն։ Լավ Հենրի, դու գիտես, չես ուզում մի արի, ընդհանրեն ասացի գաս ինձ օգնես։ Ավակ հենց հիմա վեր կաց գնա Անգելինային գտի։ Չեմ գնալու։ Ոնց գնացել է, թող տենց էլ հետ գա։ Դու ժամը նայել ես, գիշերվա կեսա։ Էդ ինքը պիտի հասկանա, որ գիշերվա կեսա։ Այ Աստված իմ։ Երկուստ էլ համառեք, երկուստ էլ իրար չեք զիջում, իզուր էլ նեղանում եք իրարից։ Ես բոլորովին չեմ նեղանում։ Էլ բառ չեմ ասելու։ Հայմար, մի բան ասում եմ, էլի սխալը կրկնում է։ Հիմար երեխա։ Չի գալու վերև, այ կտեսնես, որ չի գալու։ Կգա։ Սիրտս պայթում մարդ է։ Կգա կբարձրանա վերև, կնստեք, կխոսեք, իրար կհասկանաք։ Ինքը ինձ չի ուզում լսի Անգելինա։ Ստիպված կլինի լսել Աննա Բագրատովնա, ճիշտ ու տենց հա։ Արի գնացինք անգել։ Հերի, ես ոչ մի տեղ չեմ գալիս, արի նստի խոսենք։ Ասեցի դուրս գանք, գնանք Անգելինա։ Հերի Աննա Բագրատովնան մեղավոր չի, որ լսես, կարող է հասկանաս։ Մի ներվայնացրու արի։ Տղես, ես քեզ խնդրում եմ, մի րոպե արի նստի խոսենք։ Անգել, արի։ Հերի, ինչի ես քեզ սենց պահում, արի նստի մի րոպե։ Ասեցի արի կգնանք ճանապարհին կասեմ։ Ես ամեն ինչից տեղյակ եմ, Հերի, արի նստի։ Ասեցի չէ։ Կարող է քո համար երեխա եմ անգել, որ մի բան եմ ասում, հասկացի։ Անպայման պետքա գոռամ։ Հերի, Աննա Բագրատովնան ոչ մի վատ բան չի արել, որ նստես խոսեք, կարող է հասկանաս։ Չի կարող, վեր կաց։ Չեմ գալիս։ Ասեցի վեր կաց։ Ինքը մեղավոր չի Հերի ու դու էլ պիտի լսես իրան։ Հա դե բա ոնց մամայիդ պետքա պաշտպանես։